Սիրելի հերոստատիտողներ, Տեր Հիսուսի պատվականով բոլորիդ ողջունում ենք եւ մաղթում ենք Աստծո կենարար օրհնությունները։ Այսօրվա մեր նյութը վերնագրել ենք հետեւյալ ձևով՝ Աստծո նկարագրի պատկերացումը։ Գիտություն, բնություն, աստվածային ճշմարտություններ։ Թե այս ամենը ինչպես են կապակցվում, պիտի դիմենք մասնագետին՝ գնել եղբայր Դուրյանը, ում դուք լավ ճանաչում եք։ Սիրելի եղբայր, բարի եկաք, խնդրեմ ձեր ողջունները մեր հեռուստադիտողներին։ Բարի դեսանք, ես ալ ողջունեմ ձեզ մեր դերոջ պատվական անունով։ Մենք բոլորս ալ միշտ դա կրկրված ենք, ինչպիսի աստված ունենք, եւ անշուշտ անոր մասին ազդոտացնի մեջ մանրամասն դեղագություններ դրված են անոր նկարագրի գետերը։ Բայց միաժամանակ իր մատներու կործը կտեսնենք բնության մեջ եւ գրնանք պատկերացնել, ինչպիսի աստված ունենք։ Բավական խորհրդածել է վերջ այս նյութը ես պատրաստեցի և ներկայացուցի մանավանդ հայրենիքի մեջ, զանազան խմբերու, թե Աստծո նկարագրի պատկերացումը ինչպես կարելի է ներկայացնել, և որպեսզի դպավորիչ լա և լավ հիշենք, ուզեցի 4 դարբեր անուններով, ամեն մեկը Հ դարով սկսելով. Աստված հզոր է, Աստված հրաշագործ է, Աստված հաղորդակցող է, և Աստված հոգացող է։ Այդ 4 երբոր հյով ասենք, բոլորս ալ գրնանք հիշել, կոնե մեկ մասը պատկերացնել Աստծո նկարագրի գետերում։ Ուրեմն, եթե այդ ձևով մոտենանք, այս նյութը արդեն հրադարակված է Փամփեր թերթի մեջ, ամենավերջին թիվի մեջ, եթե գուզեք մանրամասնությունները, հոն գրված են։ Բայց առնենք մեկ ամեն մեկը, ամեն մեկ հն, այո, առանցին առանցին, և դեսնենք ինչպես կրնանք բնութեն են և աստվածաշունչ են իմանալ, պատկերացնել ով է մեր դերը, ով է Աստված։ Առաջինը Աստված հզոր է, իր մատներու գործերը բոլորս ալ կտեսնենք բնության մեջ, և ինչ որ ամենազարմանալին է անհունությանը մեջ, մանրամոտը հիմա աստղագիտությունը մեր հորիզոնները այնքան ընդլայնած է, որ կտեսնենք, որ դիեզերքը գրեթե անսահման է, թեև սահմանապակ է, բայց անհուն մեծություն ունի, և մարդկային պատկերացման համար, այո, և հետաքրքրավոր, Եսայի մարգարեն 40-րդ գլխի մեջ արդեն այդպես կանտրադառնա 12-րդ համարի մեջ կսե, ով իր ափով ջուրերը չապեց, և իր թիզով երկինքը ձրակրեց։ Այսօր օվկիանոսների դեպքում արենք, ինչպես կրնա մեկը իր ափի մեջ ամբողջ օվկիանոսներու ջուրը վերցնել, եթե ոչ Աստված։ Իսկ եթե գսե իր թիզովը, այսպես, իր թիզովը երկինքը կչապե, այսօր Էյնշտայնի օրենքներով մենք իմանանք, որ դիեզերքը 1.30 մետր երկայնություն ունի մոտավորապես։ Ուրեմն Աստծո թիզը մինիմում, ամենափոքր բանով եթե նայենք, չափով մեկ չափ է։ Այդ թիվը անգամ սահմանում չկա դրա։ Այո։ Ուրեմն ասենք են, որ մեր ուշադրությունը կգրավեն։ Ուրիշ բանը ևս կա բնության մեջ, նրան աստղագիտական իր հզորությունը տեսնելու, իր մեծությունը ըմբռնելու, համարներն մեկու մեջ 40-րդ գլխում գսի, աչքերնիդ վեր վերցուցեք ու նայեցեք, ասենք ով ստեղծեց, անիգա անոնց զորքերը համրանքով գհանե, անոնց ամեն մեկը իր անունով գգանչե, իր մեծ իշխանությունով ու սաստիկ զորությունով անոնց մեջ փնավ մեկը չգործվիր։ Երբ այս համարը գրվեցավ Եսայի կողմի Քրիստոսի 700 տարի առաջ, երբ որ նա իր աչքերը վեր կբարձրացներ, չինչ գիշերը ասենք, ամենաշատը պիտի տեսներ 6000 աստղ և ոչ ավելի։ Այսօր մենք, եթե մութ երկինք մը տեսնենք, ոչ Լոս Անջելեսի մեջ, որտեղ լույսը արգելք կլա, պետք երտակ անաբատ դեղմը և անամբ գիշերը մը դիտել, ամենա սուր աչքը գրնա 6000 աստղ համրել։ Ուրեմն այս մարգարեները, որ գրած էին այս, ինչպես կրնան ասել, որ դիեզերքը այսպես հսկա աստղերու թիվեր ունի։ Հիմա մենք կրնանք իմանալ, որ 1.30 աստղ կա դիեզերքի մեջ, անչափելի է մի գերբ։ Ուրեմն այս համարը, որ ամեն մեկին Աստված իր անունով կգանչ է, և գսե մեկը չի բաքսիր,
Ֆիզիկայի օրենքներ ունենք, որ գսե որ ոչ նյութը, ոչ էներգիան գրնա աստեղծվել եւ գործել, այսինքն conservation, միգիչային մյուսիկը փոխվի, բայց conservation of mass and energy գսենք։ Ուրեմն միգերբ գտեսենք, որ ես այ մարկարենք սանոս մեկը բնավ չկործվիր։ Ուրեմն ասված ամեն ինչ իր դերին տրած է եւ անունով կանչած է այս ամեն մեկը եւ գսե ես այն նայեցեք երկինքին ինչպես ինչպիսի իշխանությունով եւ զորությունով ասոն մեջտեղ ելած են մենք գիտենք որ մեծ բայթունով սկսավ դիեզերքը եւ այս եւ այսքան մեծ աստղեր աստղախույլերով տրիլիոն աստղախույլեր ունենք հիմա գալակտիկաներ այնպես չէ ուրեմն այս կբատ գերացին է մի գերբ աստծո մեծությունը մենք կրնանք ուրանք եթե ձեզի հարցն եմ մենք քանի անուն կրնանք իշել եղբայր դու ուսեք քանի անուն կրնաս իշել այսօր 50-60 ամենաշատ 100 եթե լավ հիշողություն ունես գսե ամեն մեկը իր անունով կանչե մեկ 30-0-ով աստղեր իր անունով կգանչե Ուրեմն գնաք երևակայել իր անսահման գիտությունը։ Սանոսը մեկը չի բաքսի։ Ձեզի օրինակ մտամ, որմը եպոր կիշերադեն, պան, բայձար կիշերմը, որ անամբ է և լույսերեն հերու կտնվի, եպոր գնայիք երգինքը պիտի տեսնեք, որ համաստեղություններ ունենք, այս համաստեղություններն մեկը Կասիոպյան է, W-ի ձևը ունի, W-ի ձևը ունի, և անոր մոտ կա Պեգասուսը, Կարագուսին։ Այս երկուքին միջև գա շատ աղոտ աստղմը, շատ աղոտ, հազիվ կարելի աչքով դեստել։ Մի դի խորիք ու ատկա բարս աստղմն է այդ դեսանելի 6,000 աստղերուն մեջ։ Բայց եթե որ աստղադիտագով գտնենք, կտեսնենք, որ այդ փոքր աստղը գալակտիկա մնե, որը կոչվի Անդրոմեդա գալաքսի։ Անդրոմեդա աստղահույլ և իր մեջ կբարնագի 100 միլիարդ կամ բիլիոն աստղ։ Այդ մի փոքրիկ չնչին չին աստղը, այդքան աստղեր է փահագացած է։ Եվ ասիկա մեր ամենամոտ աստղահույլն է Անդրոմեդան։ Եվ գիտեք, որքան մոտ է մեզի, լույսի արագությունով եթե ճամփորդենք, 2 միլիոն տարի կարնե հասնել այդ մեկ գալակտիկային, որ մեր ամենամոտ ընկերն է։ Այսօր նման մենք այսօր հաշված ենք մոտավորապես տրիլիոն գալակսիներ, ծրված այս մեկ և 30-0-ով մետրի վրա։ Ուրեմն, հավ ասիկ աստծո մեծությունը, անոր հզորությունը, անոր իմաստությունը, հիմա գիմանակ։ Ապացուցում են, որ աստված զորեղ է, ամենակարող է և ինքն է ամեն բանի տերը, ինքն է ամեն բանի ստեղծիչը։ Այդպես է։ Եվ Հռոմեացիս առաջի գլուխ 19-20 համարները կարծես թե հենց այդ ձեր բացատրության համար են գրված։ Կարտա։ Որովհետև ինչ որ Աստծո մասին պետք է գիտենալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված նրանց հայտնեց։ Այսինքն տեսանելի բաներով անտեսանելին, քանզի աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներով կիմացվեն, կտեսնվեն, այսինքն իր մշտենջանավոր զորությունը ու աստվածությունը, որպեսի անպատասխանի մնան։ Ահա, Վասիկ, ուրեմն Աստված հզոր է, գլա մեր առաջին պատկերը, որ այսօր գրնանք տեսնել նորանոր աստղագիտական քյուդերով։ Այո։ Գրնանք ուրիշ շատ ուրիշ բաներ եւս ավելացել, օրինակ եմալ արևը, որ մեկ աստղ է, անոր դված չերմությունը կամ ուժը հավասար է 10 միլիոն մեգական մեգաթոն հյուլիական ռումբի բայթումի ամեն մեկ վարգյան։ Եվ այսօր արևը միլիոնավոր դարիներ մեր հաշվով գոյություն ունեցած է և իր մեջ կբարունագի վարենալիտ, որ 10 միլիոն տարի ևս կփավե։ Մեկ աստղ է, մեկ, և այսօր նման կան 1 և 30 զերոներով աստղեր, ոմանք մեր աստղերեն 1,000 անգամ ավելի մեծ ձավալուն են։ Տեսեք, որ ասենք ամբողջ արարքով կբերենք, անգարելի է, անգարելի է ասել, որ ասոնց յետին անհուն ամենակետ, ամենազոր մեկը չլինի։ Դրա համար Սաղմոս 53-ը և նաև Սաղմոս 14-ի 1-ը ասում է, անզգամը
իր սրտի մեջ ասած աստված չկա։ Եթե այս ամեն պարզաբանումներից հետո մեկը ասում է աստված չկա, ինչպես կարող ենք նրան բնորոշել, աստված ասում է անզգամ, անմիտ։ Անմիտ։ Ես գիտեք աթեիստ, անոնք որ գսեն ես անաստված եմ, գսեմ ներողամիտ կլաս, վստահ եմ որ ոչ թե անաստված ես, այլ աստվածա ադիաց ես։ Այո։ Դու աստված գադես, ադոր համար չես ուզեր հավատալ։ Ընդհանրապես այդպես է, գան շատ քիչեր կան որ իրենք զինենք անաստված գոչեն եւ իսկապես համոզված են կամ չանան իրենք զինենք համոզել։ Ընդհանրապես աստծո թեմ բամ ունեն իրենց կյանքին մեջ եւ հագարագություն ունեն։ Ինչ որ ադի մեկ դիտնենք, աստված հզոր է գլա մեր առաջին պատկերացում։ Երկրորդը գլա աստված հրաշագործ է։ Հրաշագործ բառը շատ չէ հիշված աստվածաշունչի մեջ։ Ես մեկ անգամ հիշված է Դանիելի մեջ, Դանիել մարգարեության մեջ։ Գսե փարցի 4-րդ գլուխը փարցիալ աստծո նշաններն ու հրաշքները բիլի հայտնեմ։ Դանիել Նաբուկոդոնոսոր երազմը տեսավ եւ ուզեց որ մեկը բացադրի այդ երազը։ Դանիելի դրվեցավ, Դանիել հասկացավ ինչ է եւ որ մոտեցավ Նաբուկոդոնոսորին, ասա որ հրաշքներ կան, որ միան աստված գրնանել եւ գուզեմ բացադրել այդ ինչ է։ Այդ հրաշքները մենք կտեսնենք այսօր բնության մեջ, եթե աչք ունենք բնությունը լիքն է հրաշքներով, այսինքն գրնակ ժամեր անցնել, ցանկ մը պատրաստել այս հրաշքներով, ես գուզեմ փոքր օրինակ մտալ։ Մի քանի նշանակալի հրաշքներ։ Օրինակի համար ես խոսած եմ այսօր մասին, միաբետ թիթեռնիկը կամ մոնարք բատերֆլայ գսեն, եւ անոր նման ուրիշ հատնալ կա Եվրոպայի մեջ, տարբերանով լեյդիկը գոչվի, այս թիթեռնիկը, որ հազիվ մեկ ափիս մեծությունը ունի, թերին քույնով, թիթեռին թե նարնչակուն եւ սև բաներով, շատ քեղեցիկ թիթեռնիկ, մենք շատ փոքր, քնթասիրի գլուխ ունի, այս թիթեռնիկները կանադայեն ամեն սեպտեմբեր կախտեն դեպի Մեքսիկո, հոն 70 հեկտարի վրա ծառեր կան, անդարմը կա, նույն հենց նույն ծառերով վրա գտարին, նկարը պիտի տեսնեք, հավաքվի, հոն բան իրենց հաջորդ սերունդը կպատրաստեն ու կմեռնին, հաջորդ սերունդը խոզակի միջոցով թրթուր, խոզակի վերջով կդառնա նույն թիթեռնիկը, եւ առանց կիդնալու թեորգե եկած են, նույն ժամփով կվերադառնա Կանադա քառնան։ Եւ սա 4000 մղոն ճանապարհ։ 4000 մղոն ճանապարհ է։ 30 տարի է բիոլոգները գտնան աշխատել, որ այս փոքր թիթեռնիկը քնթասերի քլուխով քլուխ ունեցողը ինչպես գրնա առանց սխալի այդքան երկար ճամփա ճամփորդել եւ նոր սերունդը վերադառնալ։ Նախ կտեսնեմ որ արևը գոպտակորձ է։ Բայց այդի չփավեր, որտեւ եւ անբավական գլա։ Արևին հետ կա նաեւ քնած են գենը, որ իր մեջ կբառնագի ծրակիրը, software։ Եվ այնպես կտվի, որ այս թիթեռնիկը թե արևու ուղությունը, թե այդ software-ը ծրակիրը կօգտագործի գերբով, որտեղ ինչ չենք հասկացած։ 30 տարի աշխատանք եղած, այդտեղ ինչ չենք հասած, ինչպես կգարավարի թիթեռնիկը, որ երթա հենց նույն տեղը, որը ծակուբարածը եւ վերադառնա առանց սխալի։ Ուրիշը դակրական գերնալ կա, ինչպես գիտեք թրջունները թիթեռնիկ ու դել շատ կսիրեն։ Այո, այո։ Ինչ համար աս թիթեռնիկները չեն գործի վիր ջամփու վրա, երբ որ թրջունները հարցագում ունեն։ Հիմա կանտրատարնակ, որ իր թրթուր կամ խոզակ վիճակի մեջ այս թիթեռնիկը խոզակը միլքվիդ գոչված դերև մը կործածե որպես գերագուր։ Այս միլքվիդը թույն է թրջուններուն համար։ Ուրեմն եթե թրջունները գտեսնեն այս միաբետ թիթեռնիկը իր քույներով, չեն մոդենար, որովհետև եթե չանան ուդել, միտիցնավորվին։ Այո։ Ես ինչպես այս տեսակ հրաշալիք մը ինչպես կարելի է ասել, որ միայն բանի արդյունք է, բախտի արդյունք է, պատահականություն է, ամյո բան այսպես զարգացավ եւ այսպես ներդաշնակ ամեն բան ունեցանք, այսօր օվկիանոսի կենթանիների 40%-ը ուսումնասիրված չէ, եւ գիտնականները դեռ ճանոում են, որ այդ ուսումնասիրությունները անեն եւ օր-օրին նորանոր կենթանիներ, թե ջրային եւ թե ցամաքային կենթանիներ են հայտնաբերվում տարբեր կղզիներում, տարբեր տեղերում, ասենք
Amazoni aperin, noranor kentaynerin haytnabervum, vor arashnerum ait masin chigiten. Voch te miayn noranor kentaner, gantratarnak, vor ais kentanere zarmanali garoghutyuner gtsutsaperen, voronk uragi hrashalikner en. Այսօր գսերդենք ամեն մեկը եւ դակապին չեն կնար ըմբռնել ինչպես այս անասունները գրենք զիրենք պաշտպանել, իրենք զիրենք գերագրել։ Հետաքրական է, որպես քիտնականներ շատ աշխատանք կթափվի, բայց երբ որ ընդհանուր պատկերին գնայինք, պիտի տեսնենք, որ ասենք հրաշալիքներ են ուղղակի։ Եթե պատրաստ սիրտ ունենանք, աչք ունենանք, դիտելով այս թիթեռնիկները կամ այս անասունները, պետք է ասենք, այսօր յեդին մեզ միտքը գա։ Այո։ Աստված հրաշներ գործող է։ Ուրիշ օրինակն էլ տրաձեմ ես կովս, ջուրի օրինակն է, կարծեմ մեկ անգամ խոսեցանք այս ջուրի մասին։ Ջուրը, որ գենթանության աղբյուրն է, առանց ջուրի կյանք չկա։ Ջուրը հեղուկ է, հակառակ որ ուրիշ գազեր, ամոնիայի պես, մեթանի պես, նույն չերմաստիճանի դեն գազային են, ջուր չեն։ Ջուրը նույն բաղադրություն ունի, բայց ջուր է, հեղուկ է։ Ինչպես Աստված այդ հեղուկը ստեղծած է, բոլորս հա գիտենք H2O H2O գսենք։ Գիտեք որ բարձ ֆորմուլա մնի, այնպես չէ, բայց եթե ուշադրությամբ գնայինք, մենք տեսնենք որ O-ն երանգյունի գլուխն է եւ իր առջև ունի երկու հիդրոգեններ 0 O H եւ H երանգյունի ձևով։ Այս անգյունը 140 աստիճան է։ Եթե միայն մեկ աստիճան դարբեր լիներ 103 լիներ կամ 105, ջուրը հեղուկ միտի չլար։ Ով այնպես սարկած է, ինչպես այդ ջուրը բախտի արդյունք է։ Դե հարց տանք, պատահականություն է։ Ավելի հավատ չի ադիգա, ասել պատահականություն, թե էսալ եդրուն զրակիր գա։ Որ սա իրապես մի ամենակարող, ամենագետ, ամենազորավոր մեկը ստեղծեց այս ամեն բաները հաստատեց։ Գնել եղբայր, ինչ օրինակներ են, որ բերենք։ Եթե չանդրադառնանք Աստծո ամենամեծագույն ստեղծագործության, գլուխ գործոց ստեղծագործության, որ իր ձեռքերի գործն է եւ Աստված իր պատկերի եւ նմանությամբ պես ստեղծեց մարդ Արարածին, թե ինչպիսի կազմություն ունի մարդը, ինչ բարդ մի օրգանիզմ է մարդը, եւ միայն երկու բաներ քննարկենք, նյարդային համակարգը, որի համար գրված է, որ նյարդային համակարգը կարգավորում է եւ կոորդինացնում է օրգանիզմի բոլոր ֆունկցիաները արտաքին միջավայրի հետ մշտական փոխազդեցության պայմաններում։ Եվ գիտենք, որ մարդու ամբողջ մարմինը պատված է նյարդային համակարգով։ Նյարդային համակարգի հիմնական միավորը նյարդային ելուստավոր բջիջն է, նեյրոնը։ Նյուրոն գոչված, հա։ Նյարդային համակարգը հանգուցային է։ Նյարդային բջիջները գտնվում են հանգուցներում, որոնցից տարբերվում են գլխային հանգուցները, սրանք էլ տարբեր կարգի։ Սինապսիս կոչվին, այո։ Նյարդային հանգուցներին ուղված նյարդային ազդակները ողնուղեղ են մտնում նրա յետին արմատների կազմում, իսկ դեպի աշխատող օրգաններ ընթանում նյարդային ուղիները ողնուղեղից դուրս են գալիս առաջնային արմատներով։ Տեսնում ենք ինչ բարդություն կա, թեև մարդիկ գտել են այս ամենը, բայց ինչպիսի բարդությամբ է մարդը ստեղծված։ Դիտարկենք մարդու սրտ անոթային համակարգը։ Եվ գտնված է, որ այդ անոթների երկարությունը մոտարապես 60,000 կիլոմետր մղոն, որ մոտարապես 90,000 կիլոմետր է։ 90,000 կիլոմետր է անում եւ սա հսկայական մի թիվ է։ Եվ այս սրդի փափախումը 75-80-90 տարի գտեվե առանց առողջ մարմնի մեջ, առանց բանի, ասենք փոփոխության, ոչ մեկ մարդկային փոմպ, փոմպին այրելու չեմ, հնարավոր չէ, որ գրնա մղիչ, որ գրնա ասպես 80-90 տարի անդադար կորձել քիշեր ծորեք եւ չքայքայվի։ Այո։ Հա, գտեսնեք, ուրեմն զարմանալի են այս Աստված հրաշագործ Աստված իսկապես։ Եվ ասեմ, մեզի Աստված արիտ տված է, որ ասի հրաշները քննենք, զննենք, բրբդենք, օգտագործենք մարդու
մեր յանքը բարելավելու համար։ Ամենակարևորը Աստված ճանաչողության համար։ Այս ամեն բաները քննում ենք, ինչի համար։ Միայն որպես փաստեր ունենալու համար, զմայվելու համար եւ անցնենք գնանք, ոչ սրա հետևում պիտի տեսնենք այն իրական ճշմարիտ Աստվածը, որ թեև ծածկված է եւ գրված է անմերձանելի լույսերի մեջ է բնակվում, բայց այդ Աստվածը հաճեցավ, որ իր որդիով մարդկության ներկայանա փրկության գործի համար։ Ճիշտ, ուրեմն Ադիմես Բիդանի երրորդ։ Այո։ Հդա ուրեմն առաջին դարը հզորն է, երկրորդ դարը Աստված հրաշագործ է, ինչպես տեսանք մի քանի օրինակներով միայն։ Ուրեմն երրորդը գլա Աստված հաղորդակցող Աստված է, ինչպես որ ասիր, նախ Աստված մեր իր պատկերին մեզ ստեղծեց մեզ։ Գիտեք, ձնոտոց առաջ երկու գլուխները գործած են որպես հագարակ գիտության դեսողության։ Աստվածաշունչը քիդական քիրք չէ, Աստվածաշունչը հարաբերության քիրք է։ Աստված կհարաբերի մեզ հետ, եւ Աստված այնպես ստեղծած է մեզ, որ մենք ասենք, որ ինչ կնշանակի Աստծո պատկերով։ Շատ փաստադրություններ գրնակ տալ։ Բայց ամենակարևորը, երբ որ իր պատկերով ստեղծված ենք, կնշանակի, որ նա գրնա մեզ հետ հարաբերի։ Ոչ չիմպանզեին հետ, ոչ անասուններին հետ, այլ մարդ արարածին հետ գրնա հարաբերի, ինքզինքը հայտնել, սեր ցույց տալ, իր սրբությունը, իր արդարությունը հայտնել, եւ մենք հալ գրնանք այդ իմանալ, ուրեմն Աստված հաղորդակցող մեկն է։ Եվ գնել եղբայր, այդ ասացի գեղեցիկ մի համատական կա, որ Աստված ինչպես երրորդություն է, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի երեք անձնավորություն, մեկ Աստվածություն, մարդ արարածն էլ ստեղծված է երյակ բնությամբ, հոգի, շունչ կամ անձ, էգոն եւ մարմին։ Բոլոր մնացած ստեղծվածները մարմին ունեն, սահմանափակ, ասենք, իրենց ճանաչողությունը շունչ ունեն, բայց հոգի իրենց մեջ չունեն։ Այո։ Ահա միակ անձնավորությունը, միակ ստեղծվածը, որ իր մեջ հոգի ունի, եւ Աստված հաճեցավ, որ իր հոգիով գա եւ մարդու մեջ բնակվի։ Սա խելքից մտքից վեր մի բան է։ Զարմանալի է։ Որը ցույց կտա, որ Աստված միան հզոր չէ, դիեզերքը ստեղծած, միան հրաշքները նող մեկը չէ, այլ շատ կպապակի քեզ եւ ինձ հետ հաղորդակցիլ։ Ասի հրաշքներու հրաշքն է, որ մեզ այդքան արժեք կուտա, որ մեզ հետ հաղորդակցի։ Այս եւ անշուշտ ամենահրաշալի հայտնությունը հաղորդակցության իր միածին որդին էր, Աստված մարդացավ, մարմին առավ, որպեսզի դեսնենք, իմանանք, եթե որ Ֆիլիպոսը սա հայրը ցույց տուր մեզ, պատասխանը ինչ էր Քրիստոսի, սա ինչ տեսակ հայրը տեսակ։ Այո։ Ուրեմն ասած ամեն միջոց գործածած է, թե փնութեն են, թե Աստվածաշունչ են, թե իր միածին որդուն Հիսուս Քրիստոսի միջոցով, որպեսզի ինքսինքը հայտնեն մեզի, որ մենք գամավոր գերբով ընդունենք ինքսին եւ հաղորդակցենք իր հետ։ Գիտես, ուրեմն Աստված գլա հաղորդակցող։ Աստված առաջի զույգը ստեղծեց եւ նրանց հետ հարաբերվում էր, հաղորդակցվում էր, ներդաշնակ էր ամեն բան, մեղքի պատճառով խաթարվեց։ Այո։ Սակայն Աստված, ինչպես ասում են, ձեռք չքաշեց մարդուց։ Չասած գնա մեղքերից մեջ մեռի եւ վերջացիր։ Այո։ Աստված միջոցները փնտրեց հաղորդակցվելու եւ Եբրայցի առաջի գլուխ առաջի եւ երկու համաները հետաքրքիր են եւ հիանալի են։ Շատ ձևերով եւ շատ կերպերով կանխավ խոսած է Աստված հայրերու հետ մարգարեներով։ Անմիջական խոսակցություն ունեցավ, շատ մարգարեներ մարգարեացան, այս ամենը գրեցին, ոմանք էլ գրված թղթեր չունեն մարգարական, բայց մենք Աստուծո խոսքի մեջ կարդում ենք, թե ինչպես նրանք Աստուծո ստացած պատգամները հասցրին մարդկանց։ Այս վերջին օրերս իր որդիով խոսեցավ մեզ հետ, որ ամեն բանի ժառանգորդ դրավ, որով աշխարհն էլ ստեղծեց։ Իր որդիով խոսեց։ Տեր Հիսուս աշխարհ եկավ եւ ներկայացրեց հորը, որ այդ հայրը սիրող հայր է, ամենակալ Աստված է, զորեղ Աստված է, բայց նաեւ սիրող հայր է, որ ուզում է մեզ հետ հայրական ու որդիական հարաբերություն ունենա։ Ուրեմն երրորդ դարը գլա կամ փարը գլա հարաբերող կամ հաղորդակցող Աստված, որ ամեն
չանք տապածի, ամեն քայլ արածի, ամեն գերբով, որպեսի մեզ հետ հաղորդակցի, թե բնությունը օգտագործելով, բնության հրաշալիքներով եւ թե իր խոսքով. Ուրեմն չորրորդը գլա Աստված ոչ թե միայն հաղորդակցող է, այլ Աստված հոգադար է. Այո, այո, այո. Մեզ գհոգա եւ ասի շատ գեղեցիկ գերբով բացադրված է Մատթեոս գրքի 6-րդ գլխում 24-րդ համարեն սկսյալ, 25-րդ համարեն 34-րդ. Գարթա ձայր հոն 5 անգամ հոգ բառը հիշված է եւ գսե հոգ մի ենեք։ Եթե գուզես գարթա, հետո ես բզիկ փաստադրություն մտամ։ Մատթեոս 6-րդ գլուխ 25 համարից։ Ուստի կսեմ ձեզի, հոգ մի ենեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչալ ձեր մարմինների համար, թե ինչ պիտի հագնիք, չէ՞ որ կյանքը կերակուրեն ավելի է ու մարմինը հագուստ է։ Նայեցեք երկնքի թռչուններին, որոնք ոչ կսերմանեն եւ ոչ կհնձեն, ոչ ամբարի մեջ կժողվեն, բայց ձեր երկնավոր հայրը կկերցնե զանոնք։ Չէ՞ որ դուք անոնցմե լավ եք։ Հիմա ձեզ մե ով կրնա իր հոգ ընելովը, իր հասակի վրա կանգուն մավերացնել։ Ու հագուստի համար ինչու հոգ կնեք, նայեցեք դաշտի շուշաններին, ինչպես կաճին, ոչ կաշխատեն եւ ոչ կմանեն, բայց ձեզի կսեմ, թե Սողոմոնալ իր բոլոր փառավորության մեջ անոնց մե մեկում պես չհակվեցավ։ Ուստի եթե դաշտի խոտը, որ այսօր կա ու վաղը փուրը կձգվի, Աստված այնպես կհակվեցնե, հապա որ չափ ավելի ձեզ թերահավատներ, ուրեմն հոգ մի ընեք, ասելով ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, քանզի այս բոլոր բաները հեթանոսները կխնդրեն, որտեվ Աստված չունեն։ Վասնզի ձեր երկնավոր հայրը գիտե, թե այդ բոլոր բաները ձեզի պետք են։ Բայց առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը եւ այդ բոլոր բաներն էլ ձեզ պիտի տրվեն։ Ուստի վաղվա համար հոգ մի ունեք, վասնզի վաղվան օրը իր համար հոգ կնե, հերիք է օրվա նեղությունը։ Երեք շատ կարեւոր գեներ գանոս։ Եթե ուշացյուն օրիք հոգ բառը հիշված է, մինիմում կոնե 5 անգամ եւ ասի սազեմ ասկի առաջ, միայն հայերեն լեզվի մեջ է, որ հոգ բառին հագարագը ինչ է։ Ես դի փոր հագա հոգ դար ե փոր գառնես փարը եւ կող ուրեմն հոգը գլա կող դեսնեք գարդեստե բատկամ մոնինգ հոն մենք հոն որ գոհացեք հոգնելու դեր կողանանք դերոչ մեգ այդ է երկրորդ եթե ուշացին օրիկ քրիստոս փնության օրենքները գործած է համոզելու մեզ որ հոգ չնենք երկինքի թրչունները հաշտի շուշանները Այսօք օրինակ կուտա։ Գիտեք, մենք Աստված մեզ ֆիզիկապես, ֆիզիկան անհատ ստացած է եւ կանտրատարնա, որ անդեսաներին դժվար բար է մեզի համար։ Այն որ չենք տեսներ։ Անոր համար Քրիստոս անդատար ֆիզիկական օրինակներ օգտագործեց։ Մեր ուշացյունը դարձնելու, որ միայն ֆիզիկականին նայելով դուք պետք է երևանաք, թաշտի խոդը իշեց։ Այսօր կա, վաղը չկա։ Գիտեսնեք, որքան խելոք երբով Հիսուս գուզե մեզի ցույց տալ, որ մենք հոգացող Աստված ունենք, ինչպես որ դաշտի շուշանները, ինչպես որ թրչունները, ինչպես որ խոդը եւ այլն։ Այո, այսինքն կյանքը կերակուրեն ու հագուստեն շատ առավել է։ Ձեր ամբողջ հոգը դուք դրա վրա եք դրել։ Այսինքն մի ստամոքս հացի վրա, ինչ պիտի հագնենք, ինչ պիտի ուտենք, բայց շատ ավելի կարևոր է կյանքը, որովհետեւ այս կյանքի մեջ պիտի որոշվի քու հավիտենականությունը։ Այո, բայց նկատի ունեցիր, որ ոչ հակուստին թեմ գխոսի, ոչ ալ գերագուր, այսինքն ցելգուսը, որ մենք էստեղ ծված ենք հակվելու, մենք էստեղ ծված ենք ուդելու, մենք էստեղ ծված ենք փնությունը դիտելու, դերը կնահատի այդ ամենը։ Ուրեմն Ադրամը, բայց ոչ առաջնայինը, ոչ կյանքի նպատակը դալի։ Անշուշտ, առաջ խնդրեցեք աստոցակավորությունը, բայց հետաքրական ինչ է, ոմանք անոնք որոնք չեն հավատալ, որ այ բոլոր երևը գայական անդեսանելի բարի մասին խոսիկ, Աստված դեսանելին կործած է մեր ուշադրությունը գրավելու համար, այդ է շեշտս։ Այո, դեսանելին շոշափելին կործած է, որովհետև քարքե այսպես չեն հնտիկները, գիտես հնտիկները գսեն, որ մեր այս տեսած բնությունը մայա է, այսինքն բան չէ, երազանք է, իրականություն չէ, նիրվանան է իրականությունը։ Այդպես չէ Աստվածաշունչը, Աստվածաշունչը
հստակ գնե որ ֆիզիկական աշխարհ ունի որ աստված օրնած է իր հզորությունը ցույց տված է իր հրաշները ցույց տված է քնահատի այդ ամենը բայց ինչպես որ ցույց ունսիր ուզե որ շեշտը տնենք անոր յեդին գեցող աստծո վրա որ հոգացող է ուրիշ գետ մի եւս կահոս մատթեոս 10-րդ գլխուն 30-րդ համարը գծեց ցեր գլխուն բոլոր մազերը համրված է նայեցեք սիրելներ Դեսանք Եսայի 40:24-ի մեջ գսե այդ իր հզորությամբ անթիվ աստղերը Երևան բերավ, որ բոլորը իր անունով կճանչնա։ Եթե Աստված աստղերը, որ հսկա, հրեղեն քունթեր են եւ մեծ արժեք ունին, Աստված անունով կճանչնա, ինչու համ հանգած ուղղությունը կփոխի գսե ցեր գլխու մազերը համրված են, այսինքն դիեզերքի Աստղերը գհամրի Աստված իր հզորությամբ մի ժամանակ հետաքրքրվի բանով մոզեմը արժեք ունի մազ այսօր իղբար մազն սկսած է տապիլ ինչպես որ իմս այսինքն անարժեք է մեր մազը մեզի համար բայց Աստծո համար արժեք ունի այդչափ հետաքրված է մարդով այո այդ համար գսեմ երբ որ Աստված հոգադար է զարմանալի գերբով հոգադար է իր արևը կծակի բոլորի վրա հավատացողների եւ չհավատացողների վրա բարեբեր անձրևներ կգան բոլորի համար օրդություն լինելու թե հավատացողների եւ թե չհավատացողների համար այդչափ աստված հոգում է մարդու համար մարդ արարածը իր համար շատ արժեքավոր է դրա համար էլ ամենամեծագույն զոհ արավ աստված իր միածին որդուն ղրկեց սուրբը մեղավորների համար իր կյանքը զոհելու հետաքրական այն է որ միակ մի միայն աստվածաշունչի մեջ հիշված է մեր այն աստված որ հիմա կբացատրեմ ձեզի որ դիեզերքը ստեղծեց իր խոսքը իր խոսքով աստվածաշունչի մեջ իր խոսքը գլսենք եւ իր սուրբ հոգին մեզի կյանք կուտա եզագի այսինքն ոչ մեկ ուրիշ գրոնք կարողացած է այնքան արժեք տալ մարդ արարածին որքան աստվածաշունչը Եվ Աստծո սերը։ Անոր համար է, որ եզագի է Աստված, բանը, քրիստոնեությունը եզագի հանգամանք ունի։ Աստվածաշունչը եզագի է այդ ձևը, որ մենք իր պատկերով ստեղծված ենք, այնքան արժեք ունենք, որ մեր գլխու մազերը կհամրես, երելիս հատկի ավելի ինչ կանգանենք մենք Աստծոս մենք, լեսնես։ Մարդ և Աստված հարաբերությունը, և Աստված ներկայանում է իր խոսքով վերջին օրերը իր որդիով խոսեց, Եվ այդ խոսքը լոգոս մեր ձեռքերի մեջ է եւ այս խոսքը մեզ տրված է որպես մեր ոտքերին ճրագ եւ մեր շավերներին լույս գիտենք որ աշխարհի ճանապարհները չար ճանապարհներ են սատանան մի հսկա ճանապարհ է գծել եւ մի կենցաղավարություն է դրել մարդկությունը մեծ խոսքով գնում է այդ ճանապարհով եւ դրա վերջավորությունը դժոխքն է հավիտենական սատակումն է դատաստանն է Բայց Աստված ուրիշ ծրագիր ունի։ Աստված ուզում է, որ մարդիկ իրեն գան, փրկությունը ճաշակեն, հավիտենական կյանք ունենան։ Ադրամար գուզնե որ բոլորը դալ հիշեք այդ 4 բաժները կրկնեք նորեն։ Աստված հզոր է։ Աստված հրաշագործ է։ Աստված հաղորդակցող կամ հարաբերող է։ Եվ Աստված հոգադար է։ Գնաք դուք ավելացնել Աստված համբերադար է օրնակի համար։ Շատ ուրիշն է։ Բայց այս 4-ը պետք է հստակ լա մեր մեջ, որ դիեզերքը ստեղծող անհասանելի Աստվածը հասանելի դառնա, մեր մագարտագին գիչն է, մեզ մով գետակրկրվի։ Հզոր, հրաշագործ, հարաբերող եւ հոգադար։ Այո։ Այն ինչու հոգ ունենք, գտեսնեք։ Այո։ Այդ համարը կա Պետրոս Առաքյալը այդպես է գրում, որ Եկորդ Պետրոս 3-րդ գլուխ եւ 9 համարը գրված է հետեւյալը. Տերը չի ուշացնում իր խոստում է, ինչպես ոմանք ուշացած կա համարեն, հապա երկայնամիտ կլինի համբերող նույնն է։ Ճիշտ այդ է, 9 համարն է։ Որովհետեւ չի ուզում, որ մեկը կորցվի, այլ որ բոլորը ապաշխարեն եւ բոլորը հավիտենական կյանք ունենան։ Սա Աստծո սրտի փափագն է։ Ինչ է Աստված կարողությունը չունի դրա ունի բայց մարդ արարածին տրված է ազատ կամք ընտրություն անելու հնարավորություն բարին եւ չարը եւ Աստված ասում է այսօր կյանքը որ Քրիստոս է
Եվ մահը, որ չան է ներկայացնում, ձեր առջև է դրված։ Ճիշտ է, մենք ենք, որ պետք է ընդունենք։ Մենք ենք, որ պիտի ընտրենք։ Մեր ազատ կամքի հիման վրա, այո, պիտի ասենք։ Այո, մարդը մեղքերի և հանցանքների մեջ մեռած լինելով, այդ կարողությունը միայնակ չունի դուրս գալու այդ վիճակից, բայց Աստված իր օգնությունը բերում է ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը քեզ օգնություն արեցի, հիմա է ընդունելի ժամանակը, հիմա է փրկության օրը։ Սիրելիս, Հիսուսին ընդունելու ժամանակ այսօր է, այս պահին է, այս ճշմարտությունները լսեցիր, ահավասի եղբայրը ամբողջ մեկ ժամ այդ մասին խոսեց, Աստված հոգացող Աստված է, և քո լավագույնն է ուզում, Աստված քեզ համար ծրագիր ունի, հավիտենական կյանք է պատրաստած, չես ուզում, եթե ուզում ես, պատրաստ եղիր, այս պահին ընդունելու տիրուջ ձեռքից։ Ամեն։ Խնդրեմ, առաջնորդի եղբայր, այդ բանը։ Ճիշտ այդպես է, եթե ուշադրությամբ կնայենք այս 4 պատկերներ ուն եւ գիտենք, որ Աստված մեզ գողոքա, մեզի համար մեր մազերը համրաձե կնշանակե մեզի համար ձրակիր ունի, եւ կպապակի որ հաղորդակցությունը, որ մենք գործուցած ենք մեր հբարդության կամ ասենք անհնազանդության պատճառով, երբ որ մենք իրեն կթարնանք, կընդունենք իր միածին որդին, որ իր կյանքը զոհեց մեզի համար, հարություն առավ, որպեսզի մեզի նոր կյանք տա, երբ որ ընդունենք, բարձ աղոթքով, բարձ խոսքով, քու աստական բարերդ գործած է, դեր դու հզոր ես, դեն հրաշագործ ես, դու հոգադար մեկնես, և դու հաղորդակցող մեկնես, հոգադարն ես, իմ լավագույնս մտածած ես, ինձի համար քու կյանքը զոհած ես, ահա ասեք ես կընդունիմ քո մահը և հարությունը ինձ համար, և հավասիկ դու դերոջ զավակը գտարնաս։ Ամեն անոնք, որոնք զին ընդունեցին գսե հովանաբդարանը, իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, Աստծո որդիները որ գոչվիս, այլ եւս ոչ թե միայն այս կյանքի մեջ կյանքը գուրջանա, զորանա, նպատակ կունենա, այլ հավիտենական կյանք կունենաս։ Ամենակարևոր, այո, եւ այդ աղոթքը պետք է որ լինի անկեղծությամբ, ոչ թե ուղղակի պարտականություն կատարելու համար, դա ինքնախաբեություն կլինի։ Չէ, անկեղծ օրեն պետք է։ Սիրտը պիտի բանաս Տիրոջ առջև, և Աստված հետ է փափագում, որ ինքը իր հոգիով գա և բնակություն հաստատի, և դու դառնում ես տաճար Սուրբ Հոգու, հավիտենականության ժառանգորդ, ինչպիսի սքանչելի խոստումներ կան տրված բոլոր նրանց, ովքեր որ Տեր Հիսուսին ընդունում են իրենց Տերը և Փրկիչը։ Եթե ընդունեցիր այս պահին, Աստված քեզ մեծապես օրհնի, Աստված օրհնի քեզ նաև շնորհակալ եմ այս մասնակցության համար։ Իմ ասելներ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզանից ամեն մեկի հետ թող լինի։ Ամեն։ Ամեն։ Time for the ultimate in speed flight and the fastest animal on the planet, the peregrine falcon. If we can catch up with her. It's only when we get on board that we can really get a feeling for how fast she's going, even as she warms up. Swooping back and forth, attracted to bird handler Lloyd's yellow lure. Wings that are stretched to gain height one moment, the next are suddenly tucked away as the peregrine slips round in a stoop for her party piece. A 150-mile-an-hour nosedive straight at the ground. Then, seconds before impact, the wings swing out again to pull a brain-numbing 10G's bottom turn that would cause a mere human to black out. And this is only playing. And just look how quick these wing movements really are. This time, a split-second barrel roll keeps her target in the sweet spot of her vision, without the need to turn her head. At this speed, even a head turn would send her wildly out of control. Every little nuance counts when you're on the edge of what's possible. And finally, the goshawk, the master of maneuverability, solving the ultimate challenge, flying through woodland.
It feels for the air like an eagle, swings its wings like a falcon, and all the time just inches from the ground and a breath away from collision with a tree. Split-second timing, the envy of any fighter pilot. Just watch as it slips through the tiniest gap in the trees. And again. Wings in. Bank right. Left. With long tail taking over for fine control. Then spread and twisted for recovery. And all in a fraction of a second. Scientists examining these images have concluded that no aircraft invented comes anywhere close. Հանդուխներենք թափարական, և հոսոտար, և հոսոտար, աշխարհ մեզի երբեք հանգիստ, չխոստանար, չխոստանար, երկնքի մեջ լոկաց ընծում, խաղաղություն, խաղաղություն, հոգով բեղուն, հավետ պայծառ, հավետ սիրուն, հավետ սիրուն. Համայն, սուրբերն համայն, ուր կկասմեն մեկ ընտանիք, արքունական, արքունական, ասատ ամեն չարյած դաշան, նետերեմ բյուր, նետերեմ բյուր, հոնուր կենած գետ կհոսի, վչիտ մաքուր, վչիտ մաքուր. Մարդուն ընտրյալ մարդուն, ուր բնության ակունքներ են, բխի բերքրանք, բխի բերքրանք, ու պաշտվի բարձրյալն աստված, հոգով համակ, հոգով համակ. Հոն է մեր դում, հոն է մեր դում, դում է մեր վեր. Հազար դրախտ, հազար դրախտ, հազար երանք ծառու ծաղկունք, եդեմ ազարդ, եդեմ ազարդ, մյու թրջնոցուր է շտակացեր, տալով ողջույն, տալով ողջույն, կգեղ եղեն անմահությունը, սուրբերուն, սուրբերուն. Thank you.
ճամփաները ցույց տուրես շավիղները սովորեցնում ես ճշմարտության առաջնորդին զավակներին եւ քո լույսը սափրիր մեր հոգիների մեջ տեր մեր իրազգի մեղքերն անթի բացի իր աչքերը կուտ լուսավորին անց քո լույսով տեր մեր իրազգի մեղքերն անթի բացի իր աչքերը կուտ լուսավորին երկը որ երկենք Աստված ամեն ներիրը եւ կուզեմ որ սովորեք եւ ինչու՞ չէ բոլորս միասին պաշտենք իրեն ամեն Հիսուս քաշ